Նշանների դիալեկտիկական զարգացումը ըստ տարերքների և ըստ զարգացման փուլերի։ Պետք է ասել, որ աստղաբանությունը հաստատուն գիտություն է։ Աստղաբանությունը մարդկանց ղեկավարելու հզոր միջոց է, բայց որպեսզի շատ խաբեբաներ չկարողանան օգտագործել աստղաբանությունը եսասիրական նպատակներով, այն պետք է դասավանդել դպրոցում։ Մարդը արձագանքում է կանխատեսմանը ըստ իր բարոյահոգեբանության։ Ինչպես արձագանքել աստղաբանական կանխատեսումներին։ Կանխատեսումներն իրականանալու իրավունք ունեն։ Պետք է լսել կանխատեսումները և գործել իրավիճակին համապատասխան։ Ինչ գիտություն է աստղաբանությունը։ Աստղաբանությունը ուսումնասիրում է մարդու և տիեզերքի ռիթմերի փոխհարաբերությունները։ Բացահայտում է մարդու ներքին ռիթմերի և բնության ու հասարակության արտաքին ռիթմերի ներդաշնակության օրենքները։ Կարճ ասած, աստղագիտությունը գիտություն է տիեզերքի, հողի, կենսոլորտի և մարդու էներգետիկ ինֆորմացիոն ռիթմերի փոխհարաբերության մասին։ Աստղագիտության սուրբ օրենքն է՝ աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Աստղաբանությունը զարգացման երկար ճանապարհ է անցել, ստացել է հստակ բանավոր արտահայտություն խորհրդանիշերի և գաղափարների տեսքով։ Եվ որպեսզի հասկանանք այն, եկեք անդրադառնանք հետևյալ նկարին։ Դրա վրա կենդանակերպի շրջանակն է, միայն նշանները միավորված են գոտիներում, յուրաքանչյուրը 4 նշան։ Մեր կենդանակերպի օրացույցը սկսվում է մարտի 21-ից, երբ արևը մտնում է խոյի համաստեղության մեջ։ Այդ պահից սկիզբ է առնում արարման գոտին, որը ներառում է 4 նշան՝ խոյ, ծուլ, երկվորյակ խեցգետին։ Նշաններից յուրաքանչյուրը վերաբերում է 4 տարրերից մեկին՝ կրակ, հող, օդ և ջուր։ Հաջորդը ձևակերպման գոտին է։ Այն ներառում է նաև 4 նշաններ՝ այռուց, կույս, քշերք, կարիճ, որոնք պատկանում են նույնպես 4 տարերքներին՝ կրակ, հող, օդ, ջուր։ Հաջորդը փոխակերպման գոտին է։ Ինչպես և դրան նախորդող երկու գոտիները, սկսվում է աղունավորի կրակոտ նշանից, հետևում է երկրի նշանը աջ եղջյուրից հետո հետևում է ջրհոսի օդային նշանը և ավարտում է ձկների ջրի ցիկլը։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ տարվա ընթացքում 3 անգամ կրկնվում է ցիկլը նշանների հետևյալ հաջորդականությամբ՝ կրակ, հող, օդ և ջուր։ Արդյոք դա պատահականություն է, թե հին հայտնի խորը իմաստը նման շրջադարձի մեջ է։ Կրակը հիմնականում էներգիա է, լույս և ջերմություն, որոնք անհրաժեշտ են ամեն ինչի համար։ Առանց նրանց չկա կյանք, և ինչպես գրված է գրքերի գրքի մեջ, երկիրը առանց լույսի անտեսք, դատարկ և խավար է։ Բայց հայտնվեց կրակը, որը լուսավորեց և տաքացրեց երկիրը։ Երկիրը կյանք է տալիս բոլոր էակներին մոլորակի վրա։ Բայց երկրի վրա ապրող ամեն մեկին օդ է անհրաժեշտ։ Կենդանի էակները շնչում են նրանով՝ օգտագործելով թթվածին, որը ստացվում է բույսերի ֆոտոսինթեզից։ Օդը անհրաժեշտ է նաև կրակին, քանի որ առանց թթվածնի այրման գործընթացը հնարավոր չէ։ Բայց առանց ջրի կյանքը երկրի վրա անհնարին է։ Ջուրը սննդի հիմքն է, այն լուծում է բոլոր քիմիական նյութերը, ներծծում է հողը, ստեղծելով բույսերի համար սննդանյութերի հոսքեր։ Բոլոր կենդանի էակները երկրի վրա, այդ թվում մենք, բաղկացած ենք 80% ջրից։ Բայց այստեղ է, որ առաջանում է հիմնական հակամարտությունը բնության և տարածության մեջ, որպես ամբողջություն։ Ողջ կենդանի էակներին սնունդ տալով, կազմելով օրգանիզմների բաղկացուցիչ մասը,
լրացներով ծովերը և լճերը, ջուրը միևնույն ժամանակ հանգցնում է կրակը, էներգիայի աղբյուրը, առանց որի կյանքը պարզապես դադարում է։ Այսպիսով բնության մեջ մահանում է ակտիվ տղամարդկանց սկիզբը, յան, տեղը զիջելով պասիվ ստեղծարար կանանց սկզբունքին, ին։ Առաջին փուլ, առաջին գոտին, արարումը անցնելուց հետո, հանգցնելով այն ծնած կրակը, կյանքը վերադառնում է մեզ նոր, ավելի ձևավորված տեսքով, այն ժամանակ առաջանում է նոր կրակ, նոր հող, նոր օդ և նոր ջուր։ Սա արդեն մեկ այլ փուլ է, ավելի մեծահասակների նշանների, գոտի և կանանց սկզբունք բնության մեջ, ին։ Բայց այս գործընթացն էլ հավերժ չէ, սպառելով դրանում դրված բոլոր հնարավորությունները, ձևակերպման փուլը զիջում է փոխակերպման փուլին, մի որակից անցում դեպի ճիշտ հակառակը, ինչը համապատասխանում է բնության մեջ ծերացման և կրկնակի սկզբին, դեն։ Բնության հետ կկորչեր նաև կյանքը երկրի վրա, եթե ամեն մահացող կյանք իր մեջ նոր կյանք չպարունակեր, ինչպես չոր սերմերը կյանք են տալիս նոր կանաչ ծիլերին։ Իսկ հիմա մենք կուսումնասիրենք նշանների դիալեկտիկական զարգացումը ըստ տարերքների։ Սկսենք կրակի տարերքից։ Այս տարերքին պատկանող 3 նշանները՝ խոյ, այռույց և աղեղնավոր, նրա գաղափարն արտահայտում են առանցքային բառերի միջոցով՝ իմպուլս, արարում, ավանդույթ։ Խոյ, արարում։ Խոյը բռնկվում է, բայց արագ մարում։ Իմպուլսը ցանկացած գործի սկիզբ է, ակունք է, էներգետիկայի սկիզբ, որն ունակ է անձնազոհության։ Գլխավոր բառը իմպուլս։ Այռույց, ձևավորում, ուղիղ և հզոր այրվող բոց, ստեղծագործական այրում, ամբողջական ինքնարտահայտում, ամբողջության ձեռքբերում, կարողությունների զարգացում է, գլխավոր բառը իմպուլս, արարում։ Աղեղնավոր, տրանսֆորմացիա, մարող կրակ, նոր ձևի փոխակերպվող, երկնային աշխարհի և բարձրագույն սկզբի միավորում, նպատակը հոգևոր գիտելիքների տարածումն է, ձևավորված ավանդույթների պահպանումը, գլխավոր բառը ավանդույթ։ Առաջնային խթան անհրաժեշտ է ցանկացած նոր նախաձեռնության։ Ծնվելով ցանկության տեսքով, խոյի առաջնային կրակը վառվում է և ջերմությամբ լցնում է նրա շուրջը գտնվող բոլոր տարածությունները։ Այն նման է հրաբխային լավայի, որը ամեն ինչ այրում է իր ճանապարհին։ Այս կրակի վառ լույսն ու ջուրը կարող են լուրջ փոփոխություններ կատարել և նույնիսկ խախտումներ իրենց շրջակա միջավայրում, բայց միայն այս ճանապարհով է այրվում բոլոր հինը, անհարկին և մաքրում նոր ձևեր ստեղծելու համար։ Սակայն առաջնային կրակը չի կարող հավերժ վառվել, այլապես վաղ թե ուշ նրա շուրջ կմնան միայն մոխիրներ։ Այռույցի կրակը, որը փոխարինելու է խոյի շոգը, հավասար կրակ է, պայծառություն, ջերմություն, որը թույլ է տալիս օգտագործելով առաջնային իմպուլսը գաղափարը իրականացնել իրական ստեղծագործական գործընթաց։ Աղեղնավորի կրակը նման է թերմոսի, որը պահում է սառող ջերմությունը։ Նրա խնդիրն է պահպանել այս տաքությունը, քանի դեռ հնարավոր է, փոխանցել այն որքան հնարավոր է շատ մարդկանց, աջակցել այդ մնացած տաքությամբ ձմռանը սառչող բնությանը։ Եթե մտածենք, սա հենց ավանդույթ է, կուտակված փորձի և գիտելիքների պահպանում, բնության և մարդկանց ստեղծված նյութական ձևերի նկատմամբ հոգատար վերաբերմունք։ Ի վերջո յուրաքանչյուր նման ձևի, յուրաքանչյուր մասնիկի մեջ, յուրաքանչյուր ատոմում կա էներգիա, որը մարմնավորում է կրակի տարրը։ Հաջորդը հողի տարերքն է և ցուլ, կույս և այծեղջյուր նշանների պատկերացրած երկիրը։ Իր մեջ կրում է հետևյալ գաղափարը՝ կուտակում, ծառայություն, նպատակ։ Ցուլ, արարում։ Ցուլը հողի տարերքի առաջնային դրսևորումն է։ Ցուլի ծրագիրը ամրապնդել դրսևորված աշխարհը, սնվել երկրից,
Գլխավոր բառը կուտակում։ Կույս ձևավորում։ Կույսը հողի տարերքի ստատիկ դրսևորումն է։ Կույսի նպատակը ուշադրություն մանրուքներին, վերլուծություն և համակարգում իր պարտքի զգացումի մանրակրկիտ կատարման վրա։ Գլխավոր բառը ծառայելն է։ Աճեղջյուր տրանսֆորմացիա։ Կեղտ մոտեցումների բեռից ազատում, բարձրագույն նպատակին հասնելու ձգտում։ Աճեղջյուրի նպատակն է առաջնորդել մարդկանց բարձրագույն նպատակին օգտագործելով գործնական համակարգ։ Գլխավոր բառը նպատակ։ Սկզբնական կուտակում, որը բնորոշ է ցոլին, ինչպես նյութական բարիքների պահեստարան։ Դրանք պետք է շատ լինեն, որպեսզի ապահովի սննդի, արյան, նյութական բարիքների կարիք ունեցող բոլոր մարդկանց։ Ցոլը չի ստեղծում նյութական ձևերը, նա նախընտրում է օգտագործել այսպես կոչված բնության նվերներ։ Հասկանալի է, որ նման մոտեցումը վաղ թե ուշ հանգեցնում է ռեսուրսների սպառմանը և կուտակումից ստեղծագործական աշխատանքի անցնելու անհրաժեշտությունը։ Կույսը, ի տարբերություն ցոլերի, իրականացնում է նյութական բարիքներ ապահովելու ծրագիր սեփական աշխատանքի հաշվին։ Սա է նրա ծառայությունը գոյություն ունեցող նյութական ձևերի համակարգում, մանրակրկիտ վերլուծություն, դրանց կատարելագործում և իրական պայմաններին հարմարեցում։ Աճեղջյուրին վերապահված է յուրատեսակ ֆիլտրի դերը, որը մաղում է քայքայված ձևերն ու ավանդույթները, որոշում նյութական մշակույթի զարգացման ուղղությունն ու նպատակը։ Օդի տարերքում 3 նշաններ են՝ երկվորյակներ, կշեռք և ջրհոս։ Երկվորյակ արառում։ Երկվորյակը օդի տարերքի առաջնային դրսևորումն է։ Երկվորյակների խնդիրն է լինել բարձրագույն աշխարհի ուղեկիցը, ամրապնդել փոխկապակցվածությունը, տարածել տեղեկատվություն։ Գլխավոր բառը կապ։ Կշեռքներ ձևավորում։ Կշեռքները օդի տարերքի կայուն դրսևորումն են։ Կշեռքի ծրագիրը հաշտեցումն է, հակադրությունների միացումն է, շփման մեջ հավասարակշռության հաստատումն է շրջակա աշխարհում և ներդաշնակության ամրապնդում։ Գլխավոր բառը հավասարակշռություն։ Ջրհոս տրանսֆորմացիա։ Ջրհոսը օդի տարերքի վերափոխումն է։ Այս նշանի հետ կապված են վերածնունդը, վերափոխումը, անկախատեսելիությունը, ինչպես նաև բարու և չարի բաժանումը։ Ջրհոսի բարձրագույն խնդիրն է ստեղծել նորը, օրիգինալը, ստանալ հայտնություններ և հասցնել դրանք ուրիշներին։ Գլխավոր բառը ազատությունն է։ Օդի տարերքում 3 նշանների երկվորյակներ, կշեռք, ջրհոս էվոլյուցիան ընթանում է հետևյալ ուղղությամբ։ Սկզբում երկվորյակները տարածում են ցոլերի կուտակած նյութական ձևերի ֆոնդը։ Դրա համար նրանց անհրաժեշտ է կապի միջոցներ՝ լեզու, գրականություն, կապ, փոստ, ռադիո, հեռուստատեսություն, համակարգիչներ և այլն, ինչպես նաև առևտուր, որը ներառում է շուկաներ, տրամական միջոցներ, բանկեր, բայց անվերահսկելի նյութական փոխանակումը, ինչպես նաև հոգևոր արժեքները վաղ թե ուշ հանգեցնում են անհավասարակշռության, և այդ ժամանակ երկվորյակներին փոխարինելու են գալիս կշեռքները։ Կշեռքները վերահսկում են բաշխումը, հավասարակշռություն սահմանելով հնարավորությունների և կարիքների միջև, անհատի ցանկությունների և հասարակության օրենքների միջև։ Կշեռքների կոշտ ծրագիրը վաղ թե ուշ սկսում է խափանումներ տալ, նոր գաղափարների, օրենքների անհրաժեշտություն է առաջանում, որոնք որոշում են նոր կազմավորումների զարգացումը, որոնք փոխարինելու են հներին։ Եվ այստեղ ջրհոսի խնդիրը հին դոգմաներից ազատվելն է, նոր որակի անցնելու ազատությունը և պատրաստակամությունը։ Ջրհոսը կրակի նախազգուշացումն է։ Այն բերում է աշխարհ նոր գաղափարներ, թույլ տալով, որ նրանք տիրապետեն նոր ուղիղների, ճանապարհ բացելով նորամուծություններին։ Վերջին տարերքը ջուրը, որը ներկայացված է խեցգետնի, կարիճի և ձկների նշաններով, իր էվոլյուցիան կատարում են
տուն, հաղթահարում, ներդաշնակություն ուղղությամբ։ Ջրի տարրը առավել բարդ է հասկանալ։ Աստղաբանական փիլիսոփայական տեսանկյունից հասկանալը կարող է արտահայտվել հետևյալ կերպ. Խեցգետին, արարում։ Խեցգետինը ջրերի տարերքի առաջին դրսևորումն է։ Առաքելություն, չձգտել առաջ, կենտրոնանալ ավանդույթներին, ծագմանը, խորանալ, ուսումնասիրել անցյալը, գլխավոր բառը տուն։ Կարիճը ջրի տարերքի կայուն դրսևորումն է։ Առաքելություն, ազատ արձակել թաքնված հնարավորությունները ինքնամաքրման և շրջապատի մաքրման միջոցով, զարգացում ոչնչացման և վերականգնման միջոցով, պայքար բացասական դրսևորումների դեմ։ Գլխավոր բառը հաղթահարում։ Ձուկ, տրանսֆորմացիա։ Ձուկը ջրի տարերքի փոխակերպման փուլում են։ Այս նշանի հետ կապված են ցանկացած ցիկլի ավարտը և միաժամանակ անցումը նոր ցիկլի։ Առաքելությունը հասնել բարձր ներդաշնակության, տարածել տիեզերական սերը և բարեպաշտությունը, ներթափանցել գոյության գաղտնիքների մեջ։ Գլխավոր բառը ներդաշնակություն, առեղծված։ Երբ նախնական իմպուլսը խոյը դրսևորում է իրեն նյութական աշխարհում, սկսում է նյութական ապրանքներ կուտակել, ցուլ, և ստեղծել կապեր իրենց կրողների և սպառողների միջև, երկվորյակ։ Ընդորում վաղ թե ուշ բացվում է տարածության մեջ դրանց տեղայնացման, կայուն կազմավորումների ստեղծման անհրաժեշտությունը, որոնք միավորում են այդ գործընթացի բոլոր բաղադրիչները։ Սկզբում արարման փուլում այդ հարաբերությունները հիմնված են պարզ և հասկանալի չափանիշների, զգացմունքների, փոխադարձ համակրանք-հակակրանքի, հարստության, ուժի և իշխանության վրա։ Դա տան ինչ-որ կերպար է, որտեղ ապրել են մեր նախնիները։ Խեցգետինը շատ զգույշ է նման տների ստեղծման գործում։ Նա ուշադիր ընտրում է մի տեղ, թաքցնելով այն թշնամիներից, հանդես է գալիս դանդաղ և որպես տիպիկ ջրի նշան, լցնելով իր ջրով իրեն անհրաժեշտ տարածք։ Այսպիսով ձևավորվում է խեցգետինի տարածքը, ընտանիքներ, համայնքներ, փոքր պետություններ, որոնք հիմնված են ինքնակառավարման վրա։ Բնության մեջ դրանք լճակներ են, լճեր են, ճահճուտներ են, ջրամբարներ են, կանգնած ջրով։ Բայց աստիճանաբար ջուրը գալիս է, և լճերը լցվում են, անհրաժեշտ է արտահոսք, ավելցուկային ջրերի բնական արտահոսք։ Անհրաժեշտ է հաղթահարել պահպանողական ուժերը և թույլ տալ, որ ջրերը ազատ հոսեն նվաճելով նոր տարածքներ, լրացնելով իրենցով նոր տարածքներ։ Սա արդեն կարիճի խնդիրն է, որը նման է բուռն գետի, որը հոսում է լեփ-լեցուն ջրամբարից և իր ջուրը տանում է երկրի չորացած հատվածներին։ Այժմ հասկանալի է դառնում նշանների սիմվոլիկան, որոնք արտացոլում են մի կողմից 4 հիմնական տարերքները՝ կրակ, հող, օդ և ջուր, իսկ մյուս կողմից դրանց զարգացման ցիկլերը՝ արարում, ձևավորում, փոխակերպում։